Շնորհակալություն, պարոն Դումանյան, երեք հարց ունեմ։ Առաջինը, որ ասացիք ծրագիրը նախորդ ծրագիրը ընդունվել է 2011 թվականին, դա մինչև որ թվականի համար էր, եւ ինչ օրգանական կապ կա նոր ծրագրի եւ հին ծրագրի մեջ, կամ ինչ առանձնահատկություններ կա, եթե երկու բառով կարելի է նշել։ Մեկ, երկրորդը, կայացած երկրներ, որտեղ ուսումնական հետ գործընթացը տևում է 12 տարի, 12 դասարան, կներեք էլի, այդտեղ զորակոչում են բանակ, թե չեն զորակոչում բանակ դպրոցն ավարտելուց հետո, բանակ զորակոչում են, ասենք դպրոցն ավարտելուց հետո ուրիշ երկրներում, կայացած երկրներում, թե չեն զորակոչում, թե ուշ են զորակոչում, ես չգիտեմ ուղղակի, կներեք անտեղյակության համար։ Եվ երրորդ հարցը, մի քիչ կներեք, եթե բան նկատվի մեջը, իրոնիա նկատվի, ես մինչև 30 թվականը դուք որպես նախարար կարող եք ասենք հաստատակամորեն ասել, որ ասենք 2 տարի հետո, 3 տարի հետո կամ 30 թվականին մենք ունենանք 1 շրջանավարտ, որը ընդունի բարձրագույն ուսումնական հաստատություն առանց ռեպետիտորի հետ պարապելու։ Շնորհակալություն, լրություն դալիճում, հարգելի պատգամավոր։ Շնորհակալություն, պարոն Նախազարյան, վերջից սկսեմ, մենք այսօր էլ նման աշակերտ ունենք, ով առանց… Պարոն Նախազարյան, ձեր ժամանակը սպառվել է… Անունը կարող են մի քանիսը թվարկել, նրանք շատ են, օրինակ, մի խումբ ասեմ ուսանողների, անունները կարող եմ անուն ազգանուն հայր անունն էլ ասել և թվականը երբ են թվել, բայց դա հետաքրքիր չի, կարծում եմ տվյալ պահին, դրանք միջազգային օլիմպիադաներում մեդալ ստացած մեր դպրոցականներն են, որոնք ընդունվում են առանց քննության և փայլուն մեր երեխաներն են։ Թյուր կարծիք կա, որ անխտիր բոլորը այսպես պիտի վարժեցվեն, նոր ընդունվեն, չկա այդպիսի բան, իհարկե դրանց քանակը քիչ է, պետք է շատացնենք, դա էլ խնդիր է։ Երկրորդ հարցը, ինչ վերաբերում է բանակ այլ, ինչպես դուք ձևակերպեցիք, կայացած երկրներում, ես դժվարանում եմ ամբողջական պատասխան տալ այդ հարցին, զորակոչվում են, թե չեն զորակոչվում, կան երկրներ, որ չեն զորակոչվում, կան երկրներ, հավանաբար, որ զորակոչվում են, դա կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության, այսպես ասած, ոլորտը չի, որպեսզի մենք զորակոչի հետ կապված, այսպես ասենք, օրինակ… Պարոն Դումանյան, ժամանակը վերջացել է։ Եվ առաջին հարցը, 11 թվականին ընդունվել է, ինչ ընդհանրություն կա այս և այն, բոլոր ռազմավարական ծրագրերը ունեն մեկ նպատակ՝ բարելավել ոլորտը, թիրախներ դնել, այս մեր ռազմավարական ծրագիրը բավական հավակնոտ ծրագրեր է դրել, ինչպես տեսակ 500-ի մեջ լինել և այլն, նախկինում այդ… Պարոն Դումանյան, ժամանակը սպառվել է։ Շնորհակալություն, կներեք։ Խնդրեմ, պարոն Նախազարյան, արձագանքեք։ Շնորհակալություն, պարոն Դումանյան, ես արձագանքեմ, որ դուք այդ վերջի հարցի մի քիչ ավելի մանրամասն էլի պատասխանեք, 11 թվականին ընդունված ծրագրի և այսօրվա ձեր ներկայացած ծրագրի մեջ կան ասենք ինչ-որ առանձնահատկություն, որ կարելի է մատնանշել, էական, ես ինձ նկատում եմ, խնդրեմ շարունակեք ուղղակի։ Շնորհակալություն, իհարկե, էական առնվազն երկու կետ ես հենց հիմա կնշեմ, առաջինը նույն ակադեմիական քաղաքի այդ թիրախը, որ մենք դրել ենք, սահմանել ենք այդ խնդիրը, մինչև 8 պետական բու, պետական ֆինանսավորմամբ, նման բան չի եղել, սա մեկ, և երկրորդը, իհարկե, այդ բուհերի մասով ես ասեմ, 500-ի մեջ լինել 4 բուհի միջազգային որոշակի։ Այսօր մենք ունենք 2 բուհ, որոնք 800-ի մեջ են, մենք պիտի կատարելագործենք այս ցուցանիշը, օրինակ, որ 95%-ը պետք է հաճախեն 3-5 տարեկան երեխաները, 95%-ը պետք է հաճախեն մանկապարտեզներ, սա հստակ ոչ վերացական, ոչ նկարագրողական ոչի, հստակ թիրախներ են, որ արձանագրվել է ռազմավարության մեջ, և մենք հավատում ենք և ունենք կապ, որպեսզի այդ իրագործենք։